մասնակցելու եք ընտրություններին, թե ոչ։ Մասնակցելու եմ, բայց ազգս գախնիկ է, չեմ սեմ կնդրեմ։ Իսկ գնում եք քարոզարշավներով, որ գալիս են։ Չէ, չեմ էստա ես։ Իսկ ո՞նց եք կողմնորոշվելու, ում պետք է ընտրեք։ Ես ապրել եմ մտքան տարի, ես գիտեմ, որ նախկինները հեչ բան են եղել, կերել են ու թալնել են ու ամեն ձևի։ Ես էսիմ սկնդրեմ ազգս, ումոր կվստահեմ։ Դուք մասնակցելու եք ընտրություն։ Այո, անպայման։ Ակայն պիսի քաղաքական ուժ, որին վստահում եք, կողմնորոշվել եք արդեն։ Այո։ Այո։ Եվ ո՞նց եք այդ որոշումը կայացնում, ինչին եք ուշադրություն դարձնում, լսում եք մյուս քաղաքական ուժերին էլ։ Բոլորին էլ լսում են, կան առանձին քաղաքական ուժեր, կան հայրենասեր նվիրված, բայց նորեն համամիտեմ իրանք է միանային Փաշինյանին։ Ես շատ կսիկ ուզեի, որ այդպես հեղնիս։ Ամենա լավ ուժը Փաշինյանն է, որը մենք տեսել ենք ազգովի ծախող մարդկանց միջոցով ընկել են Փաշինյանի հետևից, որ ինչ է Փաշինյան, ազգի մեջ հազիվ մի խելացի մարդ էլ է, թողեք այդ մարդը կառավարե։ Ես պարզապես կուզեմ այնպես մարդ լինի, որ կարողանա այս վիճակից հանել։ Իհարկե, մեղավորությունը ունեն բոլոր կողմերից, բայց իսկական տղամարդ է պետք, որպեսզի կարողանա։ Ես իսկական տղամարդ եմ ուզում, թեգուզ իր բացասական կողմերով, սիրում եմ, թող ուժեղ լինի, կարողանա իր գործին հմուտ լինի, ժողովուրդին նա ինչ որ տան ընտանիքը, եթե հայրը ամեն ինչով կանգնած պատրաստ է իր ընտանիքի համար, այդպիսի ղեկավար եմ ուզում։ Կա այնպիսի քաղաքական ուժ, որին վստահում եք, կողմնորոշվել եք արդեն։ Վարչապետին երևի նորից։ Իսկ ո՞նց եք կողմնորոշվում, արդյոք լսում եք նաև մյուս քաղաքական ուժերի։ Շատ կլսեմ, բայց 30 տարի քոչարանու սերժ ինչ արեցին, որ հիմա ինչ անեն։ Ես հիմա 60 տարեկան մարդ եմ, թոշակ չեմ առնում, նաբաս չեմ առնում, միայնակ եմ ապրում, գյուղ եմ ապրում, ոչ մի բան չունեմ, ծխող եմ, հացուդող եմ, ոնց դլնի, ով այդ մասին մտածող, ոչ մեկը, իհարկե։ Իսկ որ նշում եք ներկայիս վարչապետը, ձեր այդ կարգավիճակը ինչով է փոխվում։ Ասեմ ինչով է փոխվում, ես գյուղ եմ ապրում, մեր գյուղը 30 տարի ճանապարհ չէր տեսել, հիմա ասֆալտապատում է, շատ գեղեցիկ, բայդուրներով բոլորը վարչապետի, մեր վարչապետի շնորհիվ։ Ես մեկինը չեմ վեր, կնայստամ սաղ թղթերն է, պատռեմ, լցնեմ, զիբիլի, յաշիկը։ Ինչու եք այդպես որոշել։ Որովհետև ոչնիկ է, պան, ոչնիկ, ոչ է մեկիլը։ Այո, մասնակցելու եմ, բայց ոչ Ռոբերտ Քոչարյանին։ Իսկ ո՞նց եք կողմնորոշվում, ում ընտրեք, կամ ո՞նց եք առաջնորդվում, ինչ ցուցիչներով եք որոշում։ Գիտեք ինչ, այս երկու տարվա մեջ Գյումրիում շատ փոխվեց, երբ որ ընտրվեց Նիկոլ Փաշինյանը, ճանապարհները կառուցեցին, տուրիզմը զարգացրեցին, աշխատատեղեր ստեղծեցին մարդկանց համար, դա քիչ չէ, իսկ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ մենք ոչինչ չենք տեսել, ոչինչ, քանդված փողոցներ, դոմիկներ, ու արտագաղթ, ոչինչ։ Կողմնորոշվել եք, որ քաղաքական ուժին եք ավելի վստահում։ Այո, միայն ազգային ուժերին, ազգային ժողովրդավարական բևեռին։ Այն մյուսները խեղ կադագություն է, շոու է, իրար պաստալով ժողովրդին խաբում են, կամ բան։ Իսկ ո՞նց եք կողմնորոշվում, այսինքն ծրագրերն եք նայում, քարոզարշավը, որ գալիս են գնում։ Ծրագրերը չէ, Նիկոլը խոսա, նայենք, լավ, դուրս գալիս է Նիկոլը, Նիկոլասերներին եմ դիմում հատուկ, ես երգիր իրանք քանդեցին, իրանք որ չլինեին, Նիկոլը Նիկոլ չէր լինի։ Ես Նիկոլին պիտի ընտրեմ։ Իսկ ո՞նց եք կողմնորոշվում, ում ընտրեք, ո՞նց եք կողմնորոշվում, ում եք վստահում ավելի շատ ծրագրեր։ Նիկոլը աշտար մարդ է, ես Նիկոլին կընտրեմ։ Քանի որ քարոզարշավն էլ է մեկնարկել, արդյոք գնում եք լսելու նաև մյուս քաղաքական ուժերի քարոզարշավները, հասկանալու։ 30 տարի լսել են, արդեն, հերիք է, 30 տարի լսել են։ Ստիշտ։ Ընդհանրապես չեմ մասնակցելու ընտրություններին։ Ինչու՞։ Այդ ձև ավելի հետաքրքիր կյան ինձ համար։ Անդ մեջ արդեն արդարիտ ընտրություններ են տանում Հայաստանում։ Ու երրորդն է կարող է
ընտանա երեք չգիտեմ, ընտանա թե չէ, բայց այս գործողությունները բոլորը 26 ուժերի հետ է ցույց տալիս, մեկ երի չեն հարթվի հաղթողի հետ, ես ինչ կմնա նախընտրածը, չայրած փոքրագույնը ես կնախընտրեն ու չեմ ասի որն է։ Միանշանակ մասնակցելու եմ։ Կա այնպիսի քաղաքական ուժ, որին վստահում եք, կողմնորոշվել եք արդեն։ Հա, վստահում եմ։ Ներկա ուժես վստահում եմ։ Իսկ ո՞նց եք կողմնորոշվում, ո՞նց եք ընտրում, ինչին եք ուշադրություն դարձնում, լսում եք արդյոք մյուս քաղաքական ուժերի ելույթները կամ ծրագրերը, կարդում եք։ Ճիշտն ասած, ոչ, չեմ ուսումնասիրել։ Իմ ընտրությունը միակն է, որովհետև ես քաղաքում եմ ապրում, տեսնում եմ քաղաքի փոփոխությունները, հստ այդ է, որոշումս նույնն է մնացել։ Ամերիկան հսկապետությունը երկու հատ կուսակցություն ունի։ Այս երկու միլիոն չի մնացի 26 հատ կուսակցություն։ Դի գուր կերտան, դի կորձանում կերտան, իրար ծնկ կաշի հանել կերտան, դի ժողովրդին վնաս է։ Քանի մոկու է, ճիշտ է, որ նսավ իր պարագամներին գտեղավորը, թոշակառուն կմնա 30,000-ի վրա, իրանք թող 500,000 ստանան, լավ են։